Միթե դու չէիր հայրենիք իմ հեկ, որ տայգաներից, մթին յուդերից հորթացող եկող ելուզակների բյուր նիզակ ու տեք սրտիտ մեջ մխված, ընկել է իր խեղճ քարուղու վրա բախվող ազգերի, դաժան դարերի մղձավանջի մեջ սմբակների տակ խոլ նժույգների, և սրում էին ճիչով խնդագին անգղներն իրենց կտուցները վես, քո արևակեր ժայրերի վրա հոշոտելու քեզ, և սակայն հիմա դու նորից ծաղկել ցնծում ես նորից։ Սրտիս բոլոր վարդ է բացվել, տոնն է այսօր հայության, բույրով է շող կյանքը անուշորան Հայաստան, բույրով է շող կյանքը անուշորան Հայաստան, միշտ երկիր Հայաստան աշխարհում, Koçet navaşladım, müjdalarır yerdir varir, yer can kırcan, imçinarir. Aç kelismeç, garnalore, manem galis saresar, kanatsaver, kapulsorer, Yerkine kim lalazar, kanatsarer, kapulsorer, yerkine kim lalazar. Nişekir, hayattan aşkarım, nişekir, koçetna başlarım, nişdalarır, yerdir yer can kuşan, imçinari. Yürümem kes, luis hayrenik, yesin kanki tabelik. Gönüm estu, koyeçani, campane rolar edik. Gönüm estu, koyeçani, campane rolar edik. Yerkir, hayattan aşkarım, yerkir, koçet navaşlarım, müjdalarır, yerkir varir, yer can kuşan, imçinarir. Ինչպես եք ծնում տարել դուք այսօրվա Հայաստանը գովերքող երգեր, երբ, ով է ոգեշնչել ձեզ ստեղծողներին, Լենինը, դարաշրջանների մրգալից սահմանագլխում նա լսեց մեր օրերի պոեմը, առաջ կանչեց հոկտեմբերը, կռվում էին ու կռվելով անցնում էին նրանք առաջ ու դաշտերում իրիկնային մահն էր կրկչում համադրած, երգում էր նա, Երգը խառնած սրանոթի զրնգունին, անցնում էին նրանք առաջ ու կրակված կռվում էին, երգ էր սիրտ ամեն մեկի, երգ էր հայացքը կրակոտ, վառվում էր սիրտ ամենքի, որպես կարմիր մի առավոտ, երգ էր կարծես արևը հին, իրիկնային լույսով վառված ու երգելով կռվում էին ամբոխները խելագարված։ Ռևոլյուցիայի ալիք հասավ մինչև Անդրկովկաս, գրակով են բռնկված երկրամասերն ու քաղաքները։ Արյունով է ծածկվել հայկական հողը, վայրագություն են անում դաշնակները, նրանք բերում են հուր ու մահ, ապրիր և թող կորչեն թշնամիները, ապրիր, ինչ է մանկան անունը,
Ապրիր, ինչ է նրան պատահել, ազատ արարները, բայց ուշեն հասան։ Հայ, բավես։ Հայ, հիշենք այս անունը, հիշենք։ Այսպես 40 տարի առաջ վրա հասավ ազատությունը։ Սրանք 1920 թվականի փաստական կադրեր են, 11-րդ կարմիր բանակը, նրան ուղարկել է Լենինը Հայաստանին օգնելու։ Նրան առաջնորդել են Կիրովը, Օրջնիկիձեն, Նիկոյանը։ Հուզմունքով է ընդունում Հայաստանի ժողովուրդը սովետական իշխանության առաջին դեկրետները։ Մռայլ նայում է իր ավերակներին, զայրույթով է նայում դահիճներին։ Ճանաչեցիր դաշնակ, ճանաչում ես անօթևաններին, ճանաչում ես որփացածներին, ճանաչում ես մարդասպան քո սև գործերը, պատասխան տուր ժողովրդին այս ամենի համար, անցյալից ողբ, արհավիրք, աղքատություն, իսկ ապագայից Լենինի հերագիրը։ Հայաստանի ռազմավարական կոմիտեի նախագահ Կասյանին, անձին ձեզ ողջունում եմ կապիտալիզմի ճնշումից ազատագրված խորհրդային Հայաստանին եւ աշխատանքը հանուն ապագայի սկսեց գրոհել անցյալին։ Այն ժամանակի պրիմիտիվ կինոապարատը նկարահանել է այս առաջին շաբաթօրյակը Հայաստանում։ Այն ժամանակ սկսեց ստեղծվել աննախընթաց ազատ աշխատանքի սիմֆոնիան։ Այն կատարում էին ժողովրդի ձեռքերը, կոշտացած եւ նուրբ ձեռքերը, ամենազոր ձեռքերը։ Հայաստանի ժողովրդի համար ուղենիշ էր հանդիսանում կոմունիստական պարտիան եւ ժողովրդի ու պարտիայի միասնության առջեւ նահանջում էին լեռները, բացվում էր ընդերքը, կրճատվում ժամանակը։ Աշխատանքային ռեսպուբլիկայի պոեմի մեջ էին թափանցում նոր ռիթմեր, երդասարդ ինդուստրիայի ձայնը, դեռ նոր կառուցված ջրանցքների զրնգուն փոխականչը, արթնացած հողերի դաշտերի շրշյունը, հնգամյակների կոչերի աղմուկը, հակուրդ էր որոնում լեռնային երկրի ճանապարհների կարոտը, որպեսզի բացվի խաղաղ կարգերի ու բարի լուրերի լայն ուղի։ Շտապիր բարեկամ, քեզ շնորհավորել է պետք, հայրս։ Տղա է թե աղջիկ, միևնույն չէ։ Այստեղ ամեն քար, ամեն թուփ ծանոթ է նրան։ Թվում է թե երեք էր, որ նա վազվզում էր այս փողոցներում, իսկ այժմ մի անգամից հասունացավ հայր է։ Ինչ կասի Երևանը իր նոր բնակչի մասին, որը դեռ մեկ ժամվա կյանք ունի։ Բայց ինչ է, տղա թե աղջիկ։ Տղա է, տղա, սպասում եմ ձեզ։ Говорит Москва. Բայց հանդիպմանը շատ սպասեցին։ Говорит Москва. Ով կդիմանար, որ չարձագանքեր այդ կոչին։ Ճանապարհում էր երկիրը իր որդիներին, եւ նրանց էին հետևում սրտերը, հույսերն ու օրհնանքները, սովետական բոլոր ժողովուրդների հետ, պաշտպանելու սոցիալիստական հայրենիքը, որի վրա կախվել էր մահացու վտանգը։ Իր ողջ հզորությունը ճակատ էր ուղարկում եւ աշխատավոր Հայաստանը։ Ձյուների վրա ճախրում էր հին դուսազումների արիությունը, երկար, շատ երկար սպասեցին կանայք իրենց ամուսիններին, երեխաներն իրենց հայրերին։ Գիտես քանի անգամ է հայրիկս Մադոյանի հետ գրոհի գնացել։ Իսկ գեներալ Խուդյակովի մասին լսել ես։ Հետո նա մարշալ դարձավ։ Այ եթե ես էլ մեծ լինեի, ես էլ Սակովի նման ադմիրալ կդառնայի։ Չէ, գլխավորը թնդանոթներն են։ Ջոյանը կարգադրում էր եւ նոր թնդանոթները պատրաստ շարվում էին։ Իսկ Միգրանի միգերը գայծակի նման էին թռչում։ Հայրս Բաղդանյանի հետ է եղել բոլոր ճակատներում։ Այնտեղ Խրուշչովին է տեսել։ Երրորդ ամիսն է, ինչ որ թոցս լուրջում է։ Ինչ ուրախ էր այն ժամանակ Մարտիրոսյանը։ Խաֆայանն է։ Հիշում ես, որ Նելսոն Ստեփանյանը ծնողների մոտ Երևան եկավ։ Բալթիական բազեն։
Հետո հրաժեշտ տվեց եւ նորից դեպի ճակատ եւ թրիչքից այլևս չվերադարձավ։ Այ թե հերոս էր։ Մայրս ասում է, որ աղբյուրները ամենանվիրական տեղերն են, դրա համար էլ հերոսների անուններով են կոչված։ Ոչ, երեխաները նրա համար չեն ծնվում, որպեսզի հայրերին պատերազմ ճանապարհեն։ Նրանք ծնվում, ապրում են երջանկության համար։ Հիշում եք հայկին, որը հին Երևանի փողոցում պետք է զոհվեր դաշնակներից երի սմբակների տակ։ Բայց ինչպես մեծացավ այն մանուկը, ուր է նա այժմ, ինչպիսին է մեծանալուց հետո, նայենք սրանց դեմքերին, գուցե ճանաչենք հայկին։ Ինչ մասնագիտության տեր ասես, որ չէր կարող դառնալ նա սրանց պես։ Չէ՞ որ սրանք բոլորը ծնվել ու մեծացել են Լենինյան օրերի լույսով ողողված դարաշրջանում։ 40 տարի է, ինչ պատմության գրասալերի վրա գրվում է սովետական Հայաստանին նվիրված պոեմը։ Նրա առաջին գլուխը զարդարում են ձեր անմահ անունները՝ Ստեփան Շաումյան, Սուրեն Սպանդարյան, հեքիաթային հերոսներ Սարգիս Մուսայելյան, Ստեփան Ալլավերդյան, Բագրատ Ղարիբջանյան, Հովհաննես Սարուխանյան, Բագրատ Հարությունյան, Եղիշե Շամախյան, Լիպարիտ Մխճյան, Ենոք Մկրտումյան, Արշալույս Փանյան, Բատիկ Բատիկյան, Ալեքսանդր Բեգզատյան, Բագրատ Բորյան, Ալեքսեյ Վասիլի, Եգոր Սևյան։ Իսկ պոեմի այս գլխում, որ ստեղծվում է այսօր, շատ սերունդների աշխատանքն է, պայքարը, ուրախությունը։ Ձեզանից ամեն մեկը մասնակցում է այդ պոեմի ստեղծմանը, բայց ուր է հայկը, այն հայկը, կացեք, ոչ, սա էլ նա չէ, բայց մենք կփնտրենք նրան թե տոն օրերին և թե առօրյայում։ Գուցե հայկը դարձել է էլեկտրական մեքենաներ կառուցող։ Գուցե Վարդան Գրիգորյանը գիտի նրա մասին, կամ մյուս բանվորները։ Լռում է։ Մի րոպե, լսեցեք, չհասցրինք։ Սինթետիկ կաուչուկի գործարանը։ Գուցե Սերգեյ Ամիրխանյանի բրիգադումն է հայկը։ Ահա մեր կոմունիստական աշխատանքի բրիգադը, բայց մեր մեջ հայկ չկա։ Երևանյան ժամացույցները հիանալի են աշխատում։ Այո, բայց այստեղ նույնիսկ անհարմար է հայկին հարցնել։ Հարյուրավոր աղջիկների հետ մի քանի տղա։ Այստեղը մետաքսի կոմբինատում, որքան էլ մեծ է այս ցեխը, հազիվ թե կարողանանք հայկին գտնել։ Ինչ արած, կանացի մասնագիտություն է։ Ահա եւ Նազիկ Նիկոլյանը։ Նազիկ նշանակում է նազելի, նուր։ Աշխատանքն էլ համապատասխանում է անվանը։ Գուցե դուք կարծում եք, թե կապելի գործարանում նրբություն պետք չէ։ Հսկայական է Լուսավանի մեքենաշինական գործարանը։ Բայց Լուսավանի բանվորների մեջ էլ հայտը չկա։
Նայեք ավտոդովերի գործարանում ահա Սարգիս Միրզոյանը եւ կոմունիստական աշխատանքի նրա բրիգադը։ Հաճելի է աշխատել այդպիսի բարեկամական բրիգադում, սակայն նրանք էլ չեն ճանաչում մեր հայկին։ Բայց չէ որ հայկն էլ կարող էր ավտոդովեր պատրաստել։ Կարող էր իր ուժը ներդնել Քաջարանի քարանքի թափի մեջ, չէ որ հենց Քաջարան անունը շատ բանի է պատվորեցնում, Քաջերի օրրան, այսպես են արդյունահանում Հայաստանի մոլիբդենը։ Եթե մենք նույնիսկ ամբողջ ձայնով այստեղ կանչեինք հայկին, միթե նա կկարողանար լսել մեզ, մեզ կարձագանքեին վագոնիկների աղմուկը եւ շրջապատի լեռները։ Ահա թե ինչպես է մշակվում մոլիբդենը։ Բայց ռեսպուբլիկայի ընդերքում ամենից ավելի պղինձ կա։ Ալլավերդու պղնձածուլարանում սիրում են կատակել, մեզ մոտ շոք է ոչ միայն ցեխում, այլ կրակ է վարվում մեր սրտերում, հին, ռևոլյուցիոն տրադիցիաների կրակը։ Իսկ ձեզ մոտ չի արդյոք հայկը, ինչ? Ոչ։ Միթե պղինձն էլ առանց նրան են զուլում։ Կարող էր արդյոք երազել լեռնային գոգահովտում թաքնված անհայտ Ղարաքիլիսան, որ կդառնա արդյունաբերական կենտրոն, քիմիայի քաղաք։ Այդպիսին է այժմ Կիրովականը։ Դարեր շարունակ սրա վրա գլուխ են կոտրել ալքիմիկոսները, իսկ այժմ մի ամբողջ գործարան կրում է Կորունդ հնչեղ անունը։ Ահա նա, արհեստական սուտակը, միթե նրանք նման են ալքիմիկոսների։ Բայց մեզ հիմա ոչ թե թանկարժեք քարն է հետաքրքրում, այլ մարդ։ Բացում է մեր առաջ իր հոգին Հայաստանը, երգում իր բնության երգ-երգոցը։ Եվ կարծես դադարել է այս բնանկարը հին լինելուց։ Նրան պերջաշուկ և երիտասարդ են դարձրել էլեկտրական լարերը։ Գիրճերի միջով, լեռների վրայով դեպի Լենինական և ամենից առաջ դեպի ռեսպուբլիկայի ամենամեծ տեքստիլ կոմբինատը։ Աղջիկներ, գուցե դուք ճանաչում եք հայկին։ Ոչ։ Դե ինչ արած, դրա փոխարեն մենք ծանոթացանք այս ցեխերի հետ, որոնցով փառաբանվել է քաղաքը։ Ծանոթացանք և Լենինականի հետ, ռեսպուբլիկայի մայրաքաղաքից հետո իր մեծությամբ և նշանակությամբ երկրորդ քաղաքի հետ։ Հայկին մենք փնտրեցինք և շատ այլ քաղաքներում։ Երջանիկ է այն ճամփորդը, որին ճանապարհը ավելի է ուրախացնում, քան անգլվանը։ Արարատյան դաշտավայր, քո հողի ամենաբարի ժպիտը, Հայաստան։ Արարատյան դաշտավայրի բարիքները հասնեն հեռավոր երկրամասերը, այնտեղ, ուր ձմեռային ցրտերը դաժան են և երկարատև, աշխարհի ամենահնագույն պտուղը, խաղողը, մեր ժողովրդի հասակակիցն ու նրա խորհրդանիշը։ Մեր ժողովրդի պես նա էլ համառ է, դիմացկուն,
Աճել է քարի վրա եւ դիմացել այս կան դարերի աղետներին։ Նրա արմատները հասնում են մինչև Ուրարտու, իսկ պտուղն ու տերևները թարմանում են կոմունիզմի ցողից։ Մի ուրախ իմաստուն ասել, ըստ էության ավելի հեշտ է բարձրանալ Մասիսն ի վեր, քան դուրս գալ Արարատյան դաշտավայրի նկուղներից։ Այս տակառներում եռում է հայոց գինին, որը դառն է ինչպես մեր անցյալի տառապանքը եւ քաղցր, ինչպես մեր ժողովրդի հավատը գալիքի նկատմամբ։ Դուք կարծում եք, թե հեշտ բան է սովետական երկրի լավագույն կոնյակ պատրաստելը, իր ամբողջ կյանքը դրան է նվիրել Մարգար Սեհակյանը։ Տեսեք ինչպես են հարթած պտտվում ու գլխի վրա շուռ գալիս այս շշերը։ Նրանք ցույց են տալիս իրենցով չափից ավելի հրապուրվող մարդկանց վիճակը։ Իսկ սա մեր շքանշանակիր կոնյակների զորագունդն է։ Թափանցիկ ու թեթև են թվում սրանք, բայց ստեղծվում են ծանր աշխատանքով։ Ահա թե ինչպես պետք է մխրճվել հողի սիրտը, որպեսզի նա կյանք տա խաղողի ողջույնին։ Քարը այնքան էլ հեշտ չի զիջում իր տեղը։ Որտեղ էլի կարող է հողը այնքան կոշտ եւ չընդարձվող լինել, ինչպես Հայաստանում։ Դեռ հին ժամանակներից նա պահանջում էր համառ աշխատանք։ Մտածեցեք, թե որքան համառություն, հավատ ու տաղանդ է ներդրված Սուրեն Պողոսյանի ստեղծած խաղողների յուրաքանչյուր թփի մեջ, յուրաքանչյուր նոր տեսակում։ Սրանք Պողոսյանի 33 տեսակներից միայն մի քանիսն են, եւ իրոք մեկը մյուսից լավն է։ Հայկական արևի տակ բացվում են եւ բամբակի սպիտակ կնգուղներ, բայց բամբակը ռեսպուբլիկայում շատ չէ։ Ուրեմն գնանք մյուս դաշտերը։ Հեշտ չէ մարդու համար ջրի հոսանքին նոր ուղղություն տալ դաշտավայրում, բայց հարյուրապատիկ ավելի դժվար է ջուրը ուղղել դեպի վեր, լեռնային կանաչ դաշտերի թագավորությունը։ Դեռ հնուց նկարիչները այսպես են պատկերել հովվական իդիլիան։ Մեր օրերին էլ անվրդով անդորն է տիրում այս վայրերում։ Չվախենալով մեծադողորդ բարերից, ասենք, որ Հայաստանում խաղաղ արոտավայրերը դարձել են կոլտնտեսային անաստապանների եռուն պայքարի ասպարեզ։ Անասուններին սովորաբար հաշվում են գլխականակով եւ ինչքան թվեր, տոկոսներ, հոգսեր ու նորարարական ջանքեր են ներդրված այս ամեն մի եղջյուրավոր գլխի շուրջը։ Եվ այդ ամենը նրա համար, որպեսզի ժողովուրդը ավելի շատ միս, կաթ ու յուղ ստանա։ Դուք պանիր սիրում եք, այդ դեպքում ձեզ համար հետաքրքիր կլինի եւ այստեղ։ Թռչնաբուծական տնտեսություններում հաշիվը նույնպես գլխականակով է, բայց մի անանք ստացեք, այս թռչուններին մենք իհարկե հիմա չենք հաշվի։ Առանց այդ էլ երևում է, որ այստեղ կպահանջվեն առնվազը հնգանիշ թվեր։ Այսպիսով, մեր պոեմի մեջ գրվեց ևս մի գլուխ կոլտնտեսային հարստությունների մասին։ Դեպի ուր է տանելու այժմ մեր ուղին։ Ջերմուկ։ Սովետական միությունում քիչ են ջերմուկի նման արժանիքներ ունեցող բարձր լեռնային կլիմատիկ առողջարաններ։ Ջերմուկը նման է լայն ճանաչում ստացած Չեխոսլովակյան Կարլովի Վարի առողջարանին։ Հեռավոր հյուսիսից գալիս են այստեղ եւ առիթ չեն ունենում գանգատվելու շոկից։ 15 աստիճանից բարձր գրեթե չի լինում, բայց դրա փոխարեն բուժի ջրերը 62 աստիճանի են հասնում։ Բայց դուք չեք մոռացել Հայկի մասին։ Ամենտեղ, ուր մենք եղանք, նա մեր հիշողության կենտրոնում էր։ Գուցե նա էլ է հանգստանում, այստեղ Արզնիում,
Գուցե այս նոր առողջարանի ուղեգիր է ստացել։ Ոչ, մեր որոնումները առայժմ ապարդյուն են։ Վաղ թե ուշ մենք պետք է գայինք քեզ մոտ, մեր Սևան։ Դարերի խորքում բնության տարերկների միջև վեճեր են առաջացել այն մասին, թե նրանցից որն է ավելի ուժեղ։ Որը միթե նա չէ ամենաուժեղը, որը էլեկտրական կրակները վարել ողջ Հայաստանում, ահա նրա ձայնը։ Ես և կրակ եմ, և հատ եմ, և լույս, և նոր դարի ուժը, և նոր կյանքը, և այն, ինչ եղել է սոսկ դարերք, վերափոխել ու դարձել է մեր մոլորակի ամենակազմակերպված ուժը, սոցիալիստական պլանային լենինյան էլեկտրիֆիկացիան։ Ռեսպուբլիկայի էներգետիկան հսկայական ծավալումն է ստացվել, հիդրոկայանների մի ամբողջ ընտանիք, իսկ նրանց հայրն է Սևանը։ Երբ մարդիկ ընդունակ են դեպ առաջ նայել, նրանք ստիպում են դարերի հնություն ունեցող լճին ստեղծել մեր օրերի պատմությունը, բայց երբեմն էլ մարդիկ ուզում են հետադարձ հայացք ձգել, և այն ժամանակ Հրազդանը պատմում է նրան։ Հնագույն ժամանակներից հոսում եմ ես հայկական լեռնաշխարհի կիրճերում, և ինչպես հայելու մեջ, դարաշրջաններն արտացոլվել են իմ մեջ, կարծես հազարամյա գաղտնիքների լուր պահապաններ են այստեղ կանգնած խստաշունչ քարերը։ Ես դեռ հիշում եմ Պարսից խարազանի շարաչը, հայոց ողբն ու կականը, և դեպի ավարայրի դաշտը գնացող հայոց հեծելազորի սմբակների դոփյունը։ Այնքան սեփ խիզախություն, այնպիսի վեհություն է եղել 7-րդ դարի հայկական ճարտարապետության հանճարեղ ստեղծագործության զվարթնոցի մեջ, որ դա ստիպել է բյուզանդական կայսր Կոստանդինին նույնպիսի շինություն բարձրացնել իր մայրաքաղաքում։ Հիշում եմ Գառնիի հեթանոս տաճարը, որտեղ նավասարդի տոնին ոտսկլտում էին ատրուշանների կրակները և փողերն ու թմբուկներն ազդարարում էին Վահագնի ծնունդը։ Եթե շարունակենք հետ թերթել տարեգրությունների էջերը, ապա կհասնենք Ուրարտու, ամենահնագույն պետությանը սովետական միության այժմյան տերիտորիայում։ Ժամանակի խավարի միջից Ուրարտուի բնակիչները մեզ են մեկնում իրենց ձեռքերի շնորհքը, իրենց դաշտերի բերքը, իրենց մառանների պաշարները։ 28 դար է անցել այն ժամանակից, երբ ուրարտական Արգիշտի թագավորը փորագրել տվեց այս արձանագրությունը։ Խալդյան մեծությամբ Արգիշտին, Մենուայի որդին, այս բերդը կառուցեց և կոչեց քաղաք Էրեբունի։ Այն թատերական դիմակները չեն, որ կենթանանում են այսօր, և դեռ այն ժամանակ այստեղ թատրոն է եղել։ Երդվում եմ դեր առաջ, երդվում եմ Ավիտենականի անունով և այս սուրբ գերեզմանով, որ ես չեմ վերադառնալ այլևս իմ ընտանյաց գիրկը, իմ հարկի տակ մինչև վերջին հագարացին։ Բայց մշտադալար է հայկական արվեստի ծառը։ Նա մեր առջև բացում է մարդկային կրքերի, մտքերի ու ապրումների անսահմանորեն գրավիչ աշխարհը։ Պավել Լիսիցյանին մենք կտանք տանը։ Ինչ է պատմում նա իր քույրերին, որդուն, գուցե այն մասին, թե ինչպես էր ինքը վերջերս երգում ամերիկյան բեմերում։ Զարա Դոլուխանովան էլ քիչ բան չունի հիշելու իր արտասահմանյան համերգների մասին։
Արամ Խաչատրյան, վերջերս կոմպոզիտորը ստեղծել է մի նոր բալլադ, որը գրված է ձայնի և սիմֆոնիկ նվագախմբի համար։ Բալլադը պետք է կատարվի հանդիսավորությամբ, սակայն ավելի լավ է ձեզ ծանոթացնենք բալլադի բովանդակությանը և դուք ինքներդ այդ կհասկանաք։ Եթե քայլով կամ գնացքով դու մեր մոլորակը շրջես, դու անպայման սրտանց կասես, հայրենիք իմ, քեզնից լավը ես չգտա, քեզնից պայծառ ոչինչ չկա, թող ավելի կապույտ լինի մի այլ երկրում երկինքը ջինջ, թող նավերը ավելի պարզ ջուրը մտնեն մի այլ երկրում, բայց առանց քեզ ես չեմ ապրի, դու միակն ես որդու համար։ Մարտիրոս Սարյան։ Կրկնակի անգամ անմահ է Հայաստանը, մեկ իրական կյանքում և մեկ էլ այն կտավներում, որ ստեղծում է նկարիչը։ Ոցաշունչ, առադաձեռն ու երկով է այս արվեստանոցը մտնում մեզ շրջապատող աշխարհը։ Մուսաները դեռ հնուց իրենց հովանավորության տակ են առել ոչ միայն արվեստները, այլև գիտությունները։ Աստղագիտության մուսան է ճախրում բյուրականի աստղադիտարանի վրա։ Այստեղից մեր մոլորակի համար բացվում է տիեզերքը։ Դե, ինչ նորություններ այնտեղից, մեր պարավիկ գալակտիկայի խորքերից, պարավիկ, գուցե հնարավոր է որոշել նրա տարիքը։ Այո, հնարավոր է։ Նա մի քանի միլիարդ տարեկան է։ Դա հաշվել է Վիկտոր Համբարձումյանը։ Առաջ այն կարծիքը կար, թե նոր աշխարհների առաջացման պրոցեսը տիեզերքում վաղուց ի վեր ավարտված է։ Ականավոր սովետական աստրոֆիզիկոսը ապացուցել է, որ մեր ժամանակներում էլ տեղի է ունենում երիտասարդ աստղերի կազմավորում։ Համաշխարհային աստղագիտության մեջ բացվեց մի նոր գլուխ։ Ճիշտ է, միջուկային ֆիզիկային ոչ մի մուսա չի հովանավորում, բայց այդ հանգամանքը չի հուզում ակադեմիկոս Աբրահամ Ալիխանովին և նրա եղբորը, Սովետական միության գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ Արտեմ Ալիխանյանին։ Բարի լուրեր է բերել Մոսկվա կրտսեր եղբայրը Արտեմ Ալիխանյանը։ Նա իր լաբորատորիայում հաջողությամբ շարունակում է տիեզերական ճառագայթների ասպարեզում վաղուց սկսած ուսումնասիրությունները։ Դրանք կատարվում են Արագածի բարձունքի վրա։ Ակադեմիկոս Նորայր Սիսակյանը բիոքիմիկ է, նայել է զբաղված տիեզերքի պրոբլեմներով, երկրային այս ֆլորան նախապատրաստում է տիեզերական երթուղու։ Տեսնենք, թե ինչպես նա իրեն կզգա ճամփորդության մեջ, արդյոք երկրի մթնոլորտի սահմաններից դուրս բույսերի կյանքի համար պայմաններ կան։ Միջմոլորակային տարածություններից ուսումնասիրությանը անհամեմատ ավելի մոտ է գլխուղեղի կեղևը, սակայն նրա գաղտնիքների մեջ թափանցելը պակաս դժվար չէ։ Մեծ Պավլովը ժամանակին հիանում էր իր աշակերտ Էզրաս Հասրացյանով, արդեն շատ տարիներ է, ինչ Հասրացյանը անխոնջ հարթում է իր սեփական, համարձակ և հաստատ ճանապարհը ֆիզիոլոգիայի ասպարեզում։ Իսկ պրոֆեսոր Մնջոյանը իր լաբորատորիայում զենք է պատրաստում մարդկության թշնամիների, հիվանդությունների դեմ։ Ամենահզոր լաբորատորիան, բնությունը, Հայաստանին տալիս է բազմազան քարեր։ Հարուստ է այդ հրաշալի ներկապնակը։ Շինարարի ձեռքը շունչ է հաղորդել քարին։ Բազմերանք տուֆը
կենթանություն է ստանում բոլոր այն տեղերում, ուր կառուցվում են քաղաքներ։ Իսկ այն, ինչ անգամ բնություն անել չկարողացավ, արեց պրոֆեսոր Մանվելյանը։ Քարը նմանվել է ապակու։ Հրաշք, քարը դարձել է մանրաթև։ Էդվարդ Ղազարյանի ձեռքում քարը մնում է քար, բայց վերափոխվել է արվեստի ստեղծագործության։ Դե ինչպես է։ Իսկ այս դեպքում խոշորացույց է պահանջվում։ Մակագրություն մարդու սովորական մասի վրա։ Ողջունի խոսքեր ուղղված գերմանական աշխարհավորներին, որոնց այս յուրահատուկ նվերը ուղարկել է հայ մանրափորագրողը։ Արդեն առաջին անգամը չէ, որ մեր պոեմի ուղիները մեզ տանում են Երևան։ Ականջ դնենք քաղաքի մեղեդում, որ պատուհանից է լսվում այս երգը։ Այն պատուհանից, որի ետևում Գոհար Գասպարյանը և Արտեմի Այվազյանը փորձում են նոր երգը Երևանի մասին։ Այդ կտորը մի անգամ փոխվել։ Արդյոք այս տեղերում չէր, որ 40 տարի առաջ փրկվեց փոքրիկ Հայկը։ Ինչ իմանանք։ Չէ որ հին, խղճուկ ու խարխլված Երևանից նույնիսկ հետքեր չեն մնացել։ Այս աղջիկները չեն էլ տեսել հին Երևանը։ Իզուր չէ, որ Երևանը Մագրիսի նման դեպի իրեն է ձգում աշխարհի բոլոր պանդուխտ հայերին։ Ոչ շար, ոչ աստված, խեր, լացեք մի վերջին անգամ, հիշեք ձեր կործրած հարազատներին ու անցյալի վշտերը, չէ որ այդ բոլորն այլևս չի կրկնվի։ Գնացեք, տեսեք նոր Երևանը։ Ով տեսել էր այն գաղթելուց առաջ, թող համեմատի իր տեսածի հետ, ով չէր տեսել, թող հիանա նրա տեսքով։ Քանիսն են հիմա օտարապերում երանի տալիս ձեր աչքերին։ Գնացեք, կաթիլ առ կաթիլ հավաքեք ձեր մեջ վերածնված հայրենիքի նոր պատկերը և տարեք այն ձեր ու մեր պանդուխտ հարազատներին։ Խաչատուր Աբովյան,
լսում եք նրա տասնամյակների խորքից եկող ձայնը։ Ձեզ եմ ասում, ձեր անումին մեռնեմ, ձեր արևին հուրբան, 10 լեզու սովորեցեք, համա ձեր լեզուն ղայի մռնեք։ Ղուկաս Ղուկասյան 1920 թվականի մայիսին նա զոհեց իր կյանքը Հայաստանին գարուն բերելու համար։ Նայեցեք այս Երևանին, որը 2700 տարեկան է, բայց որի շատ թաղամասերն ու փողոցները տարիքով մեր երեխաներից ավելի փոքր են։ Նկարեք այս շենքերն ու փողոցները, չէ որ ձեր նախորդ այցելության ժամանակ սրանք չկային, եւ այս տեղերը դուք հազիվ թե ճանաչեք հաջորդ այցելության ժամանակ։ Նկարեք, գրեք ու հպարտությամբ ասեք աշխարհին, որ դուք տեր ունեք, հայրենիք ու պետականություն։ Հովհաննես Թումանյանին բախտ չվիճակվեց հիանալու նոր Երևանով, բայց նա նայում էր ավելի հեռուն։ Սովետական իշխանությունը, ասել է նա, հավերժական խաղաղություն է բերում ժողովուրդներին։ Երջանիկ է այն քաղաքը, որ այսպիսի մշտնջենական ուղեկիցներ ունի։ Արշավասույր մեր ժամանակն է եկել Սասունցի դապտի հեքիաթային ձին, հազարամյակներ է ճեղքել նա, տրել դեպի ազատությունը։ Բայց թանկագին հյուրեր, չէ որ այսօր կիրակի է, ամենահարմար օրը քաղաքից դուրս զբոսանքների համար։ Հարմար ժամանակ բանաստեղծություններ լսելու համար որոշեցին մարդիկ, որոնք շրջապատել են բանաստեղծ Հրաչյա Հովհաննիսյանին։ Մենք կյանքն ենք գրկում սիրո թևերով, մենք կյանքն ենք փրկում բոլոր ձևերով, եւ նա կմեռնի, ով կյանքի երթում քայլում է եզրից, ոչինչ չի կերտում։ Կործանման քուրմեր հիշեք հավիտյան, հաղթում է կյանքը եւ մարդն է հաղթում, ուժեղ է մարդու պայքարն անսահման, ոչնչացման դեմ եւ ընդդեմ մահվան։ Մենք պայքարում ենք կյանքի համար վառ, մենք պայքարում ենք մարդկության համար։ Հյուրերից մեկը հարցրեց, թե ինչն է ամենաբնորոշը Երևանի փողոցի կյանքում։ Ինչը։ Նայեցեք։ Այս ընկերն էլ կարող էր կարդալ, բայց ինչպես տեսնում եք, տուրիստներից մեկը հետաքրքրվեց, թե կիրակի օրը որն է մեզ մոտ ամենախաղաղ ու լուռ անկյունը։ Եկեք խնդրեմ։ Ստադիոնը, այստեղ էլ այսօր երևանցիներն են, Մոսկվայի սպարտակցիների դեմ։ Հետաքրքիր է, թե ում կողմն է հիմա Մոսկվայի թիմի մարզիչ Նիկիտա Սիմոնյանը և գրոշմեստր Պետրոսյանը։ Վերջապես կարելի է մի փոքր հանգստանալ։ Շուկա, բայց ճիշտ կլինի այդպիսի պրոզաիկ բառով անվանել պալատը, առատության պալատը,
Համենայն դեպս, ստադիոնից հետո շուկան թվում է աշխարհի ամենախաղաղ վայրը։ Մեր հին ծանոթը բրիգադիր Ամիրխանյանը։ Ահա և նրա ողջ բրիգադը։ Եվ այնուամենայնիվ հնարավոր է խաղաղ անկյուն գտնել կիրակի օրը։ Բայց չեն մոռացված արդյոք Հայաստանում ազգային հին սովորությունները։ Չի մոռացված օրինակ թե ինչպես են նախապատրաստվում հարսանիքին։ Ոչ, չի մոռացված։ Նորություն է հին սովորության մեջ։ Բայց չէ որ քաղաքի բոլոր բնակիչներին վախ չի միջակվել լինելու այն հարսանիքին։ Կարիք կա արդյոք հիշեցնել, որ չի եղել այնպիսի նույնիսկ ամենաերկար օր, որին չհետևեր երեկոն։ Այդպիսի մի երեկո տեղի ունեցավ մեծ իրադարձություն։ Բացվեց Հայաստանի գիտությունների ակադեմիայի հոբելյանական սեսիան, որով երկրի խոշորագույն գիտնականները նշանավորեցին սովետական իշխանության 40-ամյակը Հայաստանում։ Նիստերի դահլիճի սահմաններից շատ ավելի հեռուն էին տարածվում Երևանի հյուրերի տոնական սեսիայի մասնակիցների հետաքրքրությունները։
Դեր են խոյանում հայոց աշխարհում այն ճանապարհի ուղենիշները, որը հիմնադրվել է 40 տարի առաջ։ Ուրեմն առաջատար են սոցիալիզմի ուժերը։ Ինդուստրիայի ամեն մի օջախում ժողովրդի էներգիան է, նրա եռանդը, նրա հավատը։ Հայաստանի ուղին լուսավորված է 7-ամյակի լույսով։ Նրա քայլքը լսվում է լեռների ու ձորերի վրա, յուղերի ու քաղաքների վրա, ամեն տեղ, որ մենք այդքան երկար ընտրեցինք հայտին։ Դուք կարծում եք, որ մենք այդպես էլ չգտան նրան։ Ոչ, նա ողջ է մեր հերոսը։ Նա հասունացել է, դարձել առնական, նա գրեթե հասարակակից է իր սովետական Հայաստանին։ Նա ապրում է այս տեղերում և նա կառուցում է նորերը։ Ահա նա մեր հայկը։ Նա երկաթուղիներ է կառուցում և գնացքներ է վարում այդ ուղիներում։ Նա, մեր հանքը, պարտավորվել է պատվով իրագործել 7-ամյակի ծրագիրը։ Հազարավոր մարդիկ, որոնց տներ այս խողովակներով գազ կհոսի, երախտապարտ կլինեն նրան, հայկին։ Հարցնում էին մեկ հայտի մասին, բայց նա մեկը չէ, դրանք շատ են, հազարներ, և նրանցից յուրաքանչյուրը, ինչպես էլ նա կոչվի, կոմունիզմ կառուցող մեր հայրենիքի զավակն է իր ժողովրդի դուստրը։ Տարածաշրջանների սահմաններում պատմության ահավոր դորջունի միջից Լենինը լսեց մեր օրերի պոեմը և ահա 40 տարի է ինչ աշխատանքում, պայքարում, առօրյայում և տոնական օրերին ստեղծվում է այս պոեմը Լենինիզմի, սոցիալիստական հայրենիքի, եղբայրական ժողովուրդների բարեկամության գաղափարներով լուսավորված ուղու մասին։ Մեր ռեսպուբլիկայի ամբողջ ժողովուրդն է ստեղծում այս վեհ պոեմը։ Պոեմ Հայաստանի մասին։ Բարեկամներ, մեր ծրագիրը սպառված է։